Ֆենշուին ով հետաքրքրվողները գիտեն, թե բնակարանային ինչպիսի դասավորությունն է դրական ազդեցություն ունենում եւ նպաստում հաջողությանն ու առողջությանը։ Ահա մի քանի իր, որոնք չպետք է լինեն բնակարանում։ Անպետք իրեր, հիշեք, եթե իրը 1 տարուց ավել չի գործածվել, ապա այն այլևս պետք չէ։ Չափազանց մեծ քանակությամբ զարդարանք, եթե ձեր բնակարանն ուղված, ողողված է բազմաթիվ նկարներով, հայելիներով, հուշանվերներով ու ծաղիկներով, դա խոչընդոտում է ցի էներգիայի հոսքին։ Հայելիներ ննջասենյակում։ Ննջասենյակում ոչ մի դեպքում չպետք է լինեն հայելիներ, սակայն եթե դա հնարավոր չէ, ապա փորձեք այնպես կահավորել ննջասենյակը, որ հայելին չլինի ձեր մահճակալի դիմաց։